Ակարա շարժման տվիչ P1։ Ակարայի շարժման տվիչը շարժման ինֆրակարմիր տվիչ է, որը հայտնաբերում է շարժումը։ Այն կարող է աշխատել այլ խելացի սարքերի հետ, ստեղծելով տարբեր սցենարներ։ Օրինակ, լույսերը ինքնաբերաբար միացնել կամ անջատել, ըստ ակտիվության կամ պասիվության։ Սենսորը էներգախնայող է, տեղադրման համար գործիքներ պետք չեն։ Այն կարելի է պարզապես տեղադրել կամ փակցնել ցանկացած վայրում։ Ինչպես ավելացնել սարքը հավելվածում։ Հեռացրեք մեկուսիչ թուղթը։ Բացեք Aqara Home հավելվածը։ Մուտք գործեք գլխավոր էջ և սեղմեք գումարման նշանը, անցնելով սարք ավելացնելու էջ։ Եթե հաբը ձայնային հուշում է տալիս, խնդրում եմ ավելացրեք սարքը։ Սեղմեք վերակայման կոճակը և պահեք ավելի քան 5 վայրկյան, մինչև կապույտ լույսը 3 անգամ թարթի։ Ապա բաց թողեք կոճակը։ Երբ լսեք հաբի ձայնային հուշումը, սարքը հաջողությամբ ավելացվեց, նշանակում է այն միացվել է ցանցին։ Այնուհետև կարող եք տեսնել սարքի վիճակը Aqara Home հավելվածում։ Սարքի նույնականացում։ Բացեք Aqara Home հավելվածը և անցեք սարքերի ցանկ բաժին։ Սեղմեք վերակայման կոճակը։ Եթե լսում եք հաբի ձայնային հուշումը, կապը հաստատված է, իսկ հավելվածում սարքի նշանը թարթում է, նշանակում է, որ սարքը կապ ունի։ Տեղադրում։ Սեղմեք վերակայման կոճակը այն տեղում, որտեղ նախատեսում եք տեղադրել սարքը։ Եթե լսում եք ձայնային հուշում, կապը հաստատված է, ապա այս վայրը հարմար է տեղադրման համար։ Քայլ առաջին։ Տեղադրեք տվիչը ուղղակի այն վայրում, որտեղ անհրաժեշտ է։ Քայլ 2։ Հեռացրեք պաշտպանիչ թաղանթը և կպցրեք սարքը համապատասխան մակերեսին։ Քայլ 3։ Կպցրեք տվիչը հենակին, ապա հենակը ցանկալի վայրում։ Կարգավորումներ և ավտոմատացումներ։ Սեղմեք գումարման նշանը՝ նոր ավտոմատացում ստեղծելու համար։ Եթե հատվածում ընտրեք Motion Sensor P1, ապա շարժումը հայտնաբերվել է և լուսավորությունը սահմանվածից ցածր։ Ընտրեք անհրաժեշտ լուսային մակարդակը։ Այնուհետև հատվածում ընտրեք Aqara Smart Wall Switch և միացնել ձախ լույսը։ Այս կերպ, եթե շարժման տվիչը հայտնաբերի շարժում և լուսավորության մակարդակը սահմանվածից ցածր լինի, լույսերը ավտոմատ միանալու են։ Մարտկոցի փոխարինում։ Օգտագործեք պտուտակահան՝ սարքի ներքևի մասում մարտկոցի կափարիչը բացելու համար։ Մարտկոցի բնիկի բացվածքին զգուշորեն միացրեք պտուտակահանը և բացեք։ Հեռացրեք հին մարտկոցները և տեղադրեք երկու նոր CR2450 տիպի կլոր մարտկոցներ։ Հատուկ ուշադրություն դարձրեք, որ մեկ մարտկոցի գումարման կողմը դիպչի վերևի կոնտակտին։ Համապատասխանեցրեք մարտկոցի կափարիչը նշված սլաքի ուղղությամբ և սեղմեք մինչև ամբողջությամբ տեղադրվի։